Սիրիայնակիցներ, տիկնակերպանակ, այո, Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է բոլոր ջանքերը գործադրել, թե ֆինանսական, թե բարոյական, թե անվտանգային ապահովելու համար Արցախից բռնի տեղահանված, էթնիկ զտման և ցեղասպանության ենթարկված մեր հայրենակիցների արժանապատիվ, բարեկեցիկ կյանքը Հայաստանի Հանրապետությունում, մինչև մեր հայրենակիցները կարողանան վերադառնան իրենց հայրենիք, իրենց տուն, Արցախի Հանրապետություն, մինչև Արցախի Հանրապետության քաղաքական կարգավիճակի ճշգրտումը, հիմնվելով ժողովուրդների իրավահավասարության և ինքնորոշման իրավունքի վրա։ Նախագիծը, որը ներկայացվել է, այո, այս ուղղությամբ ճիշտ քայլ է, նմանապես նաև վերաբաշխումը, որով լրացուցիչ միջոցներ են հատկացվում մեր հայրենակիցներին, սակայն չեն կարող անտեսել, որ օգտագործվել է Լեռնային Ղարաբաղ։ Լեռնային Ղարաբաղ ի՞նչ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն կամ Արցախի Հանրապետություն։ Քաղաքական մեծամասնությունը, քաղաքական իշխանությունները չեն օգտագործում, վախենում են օգտագործել Արցախի Հանրապետությունը եզրույթը։ Բանը ասել նրան, որ կառավարության անդամն ասում է Արցախ, ներողություն Լեռնային Ղարաբաղ, ումից ներողություն։ Ումից ներողություն Արցախ բառն օգտագործելու համար։ Կարծում եք, թուրքի պահանջի առաջ ընկրկելով հետաձգում եք պատերազմը։ Ինչքան զիջումների գնում, չեք տեսնում, որ թուրքը ավելի է մոտենում մեր դռներին, ավելի է մոտենում մեր հայրենիքին, ավելի է մոտենում Երևանին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մտքերի փոխանակությունն ավարտվեց։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, համեցեք, պարոն նախարար, լռություն դահլիճում։